Ողջույն հարգելի ռադիո լսողներ, հանրայինի եթերում հաջողության նոտան է, ես այսօր բացահայտելու եմ հերթական հաջողության նոտանները, վստահ եմ շատ հետաքրքիր զրույց ենք ունենալու, որովհետև ներկայացնելու եմ մի մարդու, ով իր ճանապարհը հարթել է եւ շատ կարեւոր գործ է իրականացնում, մեզ համար շատ կարեւոր գործ, բժշկության աշխարհ ենք տեղափոխվելու, ես վստահ եմ, որ առանձնակի հետաքրքրությամբ եք լսում, երբ մեր հաջողության նոտաները բացահայտում են բժիշկները, որովհետև բժիշկներն առանձնապես երկար ու ձիգ ճանապար են անցնում, մինչ կդառնան, այսպես ասած, լիարժեք բժիշկ եւ իրենց մասնագիտությունն ուրիշ է։ Շատ կարեւոր յուրաքանչյուրիս համար, յուրաքանչյուրիս առողջության համար։ Ներկայացնեմ իմ հյուրին, Սլավմեդ բժշկական կենտրոնի վիրաբույժ, էնդոսկոպիկ ծառայության ղեկավար, բժշկական համալսարանի ընդհանուր վիրաբուժության ամբիոնի դասախոս Լևոն Գրիգորյան, բարև ձեզ, պարոն Գրիգորյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ, որ համաձայնեցիք գալ եւ բացահայտել ձեր հաջողության նոտաները։ Ես եմ շնորհակալ։ Նախ կցանկանայի ներողություն խնդրել այն բուժ ներից, որոնք ձեզ սպասում են, որովհետև ես գիտեմ, որ միշտ ձեր դրան առջև բազմա, այսպես ասած, շատ բուժառուներ սպասում են, հերթ են կանգնում, եւ ես կողքից միշտ ուսումնասիրում եմ մարդկանց, երբ գնում եմ որևէ տեղ եւ պիտի սպասեմ օրինակ, եւ ինձ համար առանձնակի հաճելի էր, որ ձեր բուժառուները ձեզ յուրատեսակ ջերմությամբ էին սպասում եւ ձեր հարաբերությունը բուժառուի հետ յուրատեսակ ջերմ ու ընկերական էր, հումորով, ժպիտով, դա կարող ենք ասել, որ ավելի շատ է օգնում վստահություններ շնչելու հարաբերություններում, բժիշկ բուժառու հարաբերություններում։ Իհարկե, իհարկե, ինչպես իրենք են ինձ սպասում, նույնքերպ ես եմ իրենց սպասում, եւ միշտ ես աշխատում եմ, որպեսզի հենց առաջին կոնտակտը, որը որ պետք է լինի, որը ցեղ կեղծ բան չլինի, արհեստական ոչինչ չլինի, դրանք մարդիկ են ճիշտ ինպես, որոնք իմ մասնագիտության կարիքն ունեն, եւ ես այն պատրաստ եմ մեծ հիրով իրենց տրամադրել եւ մեծ հիրով կիսվել իմ գիտելիքներով, իմ հմտություններով, որը կծառայի նրանց առողջության վերականգնմանը։ Ես միշտ մտածել եմ, որ բժիշկը պետք է լինի շատ համբերատար, եւ ամեն մեկը չէ, որ կարող է լինել բժիշկ, որովհետեւ օրինակ ես անհամբեր մարդ եմ եւ երևի թե ինձ մոտ ձախողումների շարան կլիներ, եթե որոշեի այդ ճանապարհը բռնել, եւ մտածելով բուժառուների մասին այդ ճանապարհը չեմ ընտրել։ Ձեզ համարում եք համբերատար մարդ։ Գիտեք, ես շատ ճիշտ եք ասում, այո, բժիշկը պետք է լինի համբերատար, առավել եւս վիրաբույժը պետք է լինի համբերատար, որովհետեւ համբերությունը այդ ժամանակը ինքը նույնպես բժիշկ է։ Եվ ես անընդհատ փորձում եմ իմ մեջ այդ համբերատարությունը դաստիարակել, անընդհատ փորձում եմ դա իմ մեջ կրթել, ավելացնել, եւ այո, կարծում եմ, որ ես համբերատար եմ։ Եվ ես նկատել եմ, որ մենք սովորաբար, երբ խոսում ենք մեր մասին, մեր ազգի մասին, ասում ենք, թե մենք լսելու ունակություն չունենք, մենք սիրում ենք շատ ավելի խոսել, բայց ես նկատել եմ, որ հատկապես բժիշկները լսում են, այն բացառիկ մարդկանցից են, որ երկար կարող են լսել, համբերատար լսել, հետո նոր մենք պետք է լսենք, մենք առաջին հերթին պետք է լսենք, որովհետև հենց լսելու միջոցով է, որ մենք ստանում ենք պացիենտի վերաբերյալ, մեր բուժառուի վերաբերյալ շատ կարևորագույն ինֆորմացիաներից մեկը, որը ի դեպ բուժառուն միշտ տալիս է միայն այն դեպքում, երբ որ կա այդ փոխադարձ վստահությունը, որովհետև իրականում բժշկի հետ բուժառուն մարդը կիսվում է այն ամենանուրբ, ամենազգայուն թեմաներով, որոնք որ չի կարող կիսվել մեկ այլ մարդու հետ, եւ այդ լսելու ունակությունը եւ ավելին ասեմ, բուժառուին, պացիենտին բացելու ունակությունը, այդ ունակությամբ պետք է օժտված լինի ցանկացած բժիշկ։ Եթե մենք չենք կարողանում լսել, դա նույնպես խոսում է նրա մասին, որ մենք համբերատարություն չունենք։ Իսկ եթե մենք լսենք, բացենք, բացահայտենք եւ հիվանդությունը եւ մեզ դիմաց բուժառուին, այդ դեպքում իհարկե հաջողությունը շատ ավելի մոտ կլինի մեզ։ Սովորաբար բժիշկները, երբ ընտրում են այդ մասնագիտությունը, կամ տան անդամներն են լինում բժիշկ, կամ այդպես մանկուց երազում են բժիշկ լինել, ձեզ մոտ ինչպես է եղել, որքան հասկացա, բացարձակ չեք մտածել, որ բժիշկ։ Դեպքում այստեղ պարադոքս կա։ Ցավոք, երևի թե ցավոք, իմ ազգում, իմ ազգականների մեջ որից է բժիշկ չկա։ Եվ ես անկեղծ ասեմ, երբեւե չեմ մտածել իմ մանկական տարիքում, որ ես բժիշկ եմ դառնալու, առավել եւս վիրաբույժ, եւ այո, եղան արդեն այն պահին, երբ ես պետք է ընտրություն կատարեի, եւ իմ ընտրությունը անկեղծ ասեմ դա տեխնիկական ուղղվածություն ուներ, բայց եղան այնպիսի փոփոխություններ կամ այնպիսի իրավիճակներ, որը որ
ինձ միտք տվեց բժիշկ դառնալու եւ երևի թե դա իմ վերջին ուսումնական տարիներ, որի սկզբից արդեն որոշ ժամանակ էր անցել եւ ես մտափոխվեցի եւ որոշեցի այդ թվում իմ նաեւ ծնողների խորհրդով, իմ քերու խորհրդով, հա, եւ որոշեցի որպեսզի բժիշկ դառնամ։ Եվ գաղափարը այն էր, որ չգիտեմ, այդտեղ ծակեց մի այսպիսի, ստեղծվեց մի այսպիսի իրավիճակ, որ ես դրանով ավելի օգտակար կլինեմ իմ ազգին։ Այսինքն այստեղ օգտակարության գաղափարն է։ Այո, այստեղ օգնելու, օգտակար լինելու, մարդկանց հոգսը ցավը կիսելու գաղափարն է եղել, եւ պետք է անկեղծ ասեմ, ոչ մի անգամ չեմ մտածել, որ դա ինչ որ դափնիներ կարող է իմ համար բերել, հարա ճանաչություն կամ այլ։ Դա մաքուր օգնելու գաղափարն էր, ուրիշ ոչինչ։ Երջանիկ ապրելու գուցե բավարարված։ Գիտեք, այո, բոլոր այն դեպքերում, երբ մենք կարողանում ենք օգնենք եւ փառք Աստծուն մենք կարողանում ենք օգնել, դեպքերի մեծամասնության ժամանակ մենք մեծ բավարարվածություն ենք ստանում, եւ այդ բավարարվածությունը չի կարելի չափել գումարի մեծությամբ, ոսկու կշռով կամ ինչ որ այլ բան։ Դա մի ներքին զգացողություն է, որը որ անչափելի է, եւ մի գուցե դա որոշ մարդիկ նմանեցնում են նաև այսպես, սա բժշկական նարկոտիկ է, այսպես ասեմ, բժիշկ մասնագիտական, ոչ թե բուն դեղանյութի մասին եմ խոսում, այլ մասնագիտական այս զգացողությունը մասնագիտական կախվածություն է առաջացնում, կարծում եմ։ Այո, եւ մենք բավարարվում ենք դրանով։ Դե, կարծում եմ, եթե ձերը վերը նշածը չլիներ, գուցե այդքան չէ, որ երկարուձիկ վիրահատություններ, ժամերով վիրահատություններ, հոգնածություն, ցանկացած ժամի հասանելիություն բուժառուի հետ, կյանքի մեծ մասը անցկացնում եք ֆիզիկական դժվարություններով, նաև ինչու ոչ, ուղեղի հոգնածությամբ, եթե այդ ձեր ասածը չլիներ, գուցե դա չանեիք։ Այսինքն պետք է նվիրվածություն ու սեր լինի մասնագիտության նկատմամբ, որ կարողանաք այդ դժվարություններից հաճույք ստանալ։ Միանշանակ, որովհետև եթե դա չլիներ, կարծում եմ յուրաքանչյուր բժշկի կյանքը դժոխքի կվերածվեր, որովհետև շատ դժվար է եւ բարդ է ամեն օր ցավ տեսնել, ցավ լսել, ցավի դեմ պայքարել, հիվանդության դեմ պայքարել, եւ այդ արձագանքի բացակայությունը, այդ փոխադարձ, այդ զգացողության բացակայությունը երևի թե հենց այն խնդիրն է, որը որ այրում է բժիշկներին, եւ կա այդպիսի խոսք, որ բժիշկը մոմի պես այրվում է եւ հալվում է, եւ ինքը ամեն դեպքում իր կյանքով լույս տալով ինքը վերանում է, այսպես ասենք։ Ինչ հետաքրքիր էր, չէի լսել։ Այո։ Այ հիմա ուրիշ ձև կմտածեմ, թեպետ ես մեծագույն հարգանքով եմ վերաբերվում այս մասնագիտությանը եւ բոլոր են մարդկանց, որ ընտրել են այդ դժվար ճանապարհը, բայց այդուհանդերձ ավելի վերաբերմունքս փոխվեց այդ ձեր վերենշած մոմի հետ համեմատությունից հետո։ Դուք պատկերացում ունեիք, որ ընտրեցիք այդուհանդերձ մարդկանց օգնելու այդ ճանապարհը, պատկերացում ունեիք ինչ ճանապարհ է քարթելու կրթական մասով, ինչ է ձեզ սպասվում, թե ուղղակի մտածեցիք, որ պետք է օգնեք մարդկանց, ու հետո նոր հայտնվեցիք այդ աշխարհում ու հասկացաք, ուր եք ընկել։ Իրական առաջինը հենց այդպես էլ մտածեցի, որ ես պետք է օգնեմ մարդկանց, որովհետև ոնց ասեցի, ես չունեի իմ շրջապատում մարդիկ, ում ցաներ աշխատանքը ինքս տեսած կլինեի, զգաց կզգայի, հա, եթե ասենք իմ ծնողը լիներ բժիշկ, ես կտեսնեի, որ նա օրերով տուն չի գալիս, ժամանակ չի հերիքում մեր հետ զբաղվելու, բայց ցավոք թե ուրախություն ինձ, ես չեմ տեսել նման բան իմ շրջապատում։ Հետագայում իհարկե արդեն ուսանողական տարիներին պետք է ասեմ, որ իմ բախտը բավականին բերել է, որովհետև ես կարծում եմ, որ ես միշտ հանդիպել եմ մարդկանց, ովքեր ամեն դեպքում քիչ թե շատ շտկել են իմ ուղին, ինձ փորձել են ավելի ճիշտ ուղություն ցույց տալ։ Ես կարծում եմ, որ գտել եմ իմ նման մարդկանց եւ շրջապատել եմ ինձ, իրենք են ինձանով շրջապատել, եւ ստեղծվել է այդ միջավայրը, որտեղ ես արդեն գծել եմ այն ուղենիշը, որով որ այսօր շարժվում եմ։ Բայց իհարկե դա շատ բարդ ու դժվար ճանապարհ է, եւ դա ճանապարհ է, որը որ
Գիտեք, կրթական իմաստով կատարելա գործման իմաստով երբեք ավարտ չունի։ Երբեք։ Ամեն օր, ամեն հիվանդ, ամեն պացիենտ, բուժառու ինքը անհայտություն է մեր համար իրականում, որովհետև թվում է, թե այո, ամեն ինչի մասին գրված է, ամեն ինչի մասին խոսացված է արդեն, բոլորը գրքերում կան, բոլորին ամեն ինչ հայտնի է, բայց ոչ, արի ու տես, որ մենք ամեն օր ինչ-որ նոր բացահայտումներ ենք անում, հիվանդությունները փոփոխվում են, հիվանդությունները ընթացքը դրանց փոխվում է, կլինիկական պատկերը փոխվում է, մենք վարքագիծն է փոխվում։ Այո, այո, եւ մենք փորձում ենք ադապտացնել մեր գիտելիքները, մոտեցումներն են փոխվում, ժամանակակից մոտեցումները, ժամանակակից դեղանյութերը, ժամանակակից տեխնիկական միջոցները, այո, դրանք շատ շատ մեծ, այսպես թրիչքային զարգացում է ունեցել բժշկությունը։ Եվ այդ ամենին պետք է ադապտացվել, այդ ամենին պետք է տիրապետել, եւ այդ ամենը պետք է ներկրել նաեւ Հայաստան, որովհետեւ ցավոք սրտի մենք այնքան էլ առաջատար տեղերում չենք առողջապահության իմաստով աշխարհի զարգացած երկրերի համեմատ, եւ դրա համար փորձում ենք այսպես ասել հետևել ժամանակին եւ փորձում ենք լինել ակայելել այդ ժամանակին համընթաց։ Մի քիչ թույլ տվեք ձեզ հետ չհամաձայնել, որովհետև այո, տեխնիկական առումով չենք հասցնում զարգացվածություն, որովհետև այնքան արագ է զարգանում, որ չենք հասցնում, բնական է դա, բայց այդուհանդերձ, երբ նայում ենք այլ երկրների բժիշկներին, այստեղ անհատական մարդուն ենք արդեն մոտենում, ամեն անգամ համոզվում ենք, թե որքան լավ բժիշկներ ունենք մենք, որքան ճկուն են նրանք, որքան մարդասեր են նրանք եւ որքան ավելի բուժառուի հետ հարաբերություններում ավելի բաց են ու ճիշտ։ Այս դեպքում հասանելի է։ Ես, այո, այո, իհարկե համաձայնեմ ձեր հետ եւ պետք է ասեմ, որ դա երևի թե մեր բժշկության, մեր առողջապահության այն ոսկե գոհարներից է, որ չնայած որ բազմաթիվ պացիենտներ իրենք չեն կարողանում դա տեսնել, բայց դա ոսկե գոհար եմ համարում, երբ որ պացիենտը կարող է բժշկի հետ շփվել, պացիենտը կարող է շատ արագ ստանալ իրեն հասանելի բուժօգնությունը, եւ սա համեմատության մեջ է, գիտեք, բոլոր այն պացիենտները, ովքեր գալիս են արտերկրից, ովքեր դիմում են մեզ եւ ովքեր կարողանում են զգալ այս համակարգային փոփոխությունը, նրանք դա գնահատում են։ Ցավոք սրտի հայկական իրականության մեջ մենք շատ անհամբեր ենք եւ մեր պացիենտներն էլ, եւ երբեմն լինում են այո այդպիսի իրավիճակներ, որ մենք արդեն սպասում ենք 10 րոպե սպասում ենք, բայց ի՞նչ անենք, մարդիկ են, ովքեր որ ունեն խնդիրներ եւ ովքեր փորձում են լուծել այդ խնդիրները, եւ մեր համակարգը դեռ որ այսպիսին է, մենք էլ փորձում ենք ընդառաջ գնալ, փորձում ենք հնարավորինս օգնել մեր պացիենտներին, բայց համակարգային առումով մենք պետք է փոփոխություններ անենք, եւ հուսամ, որ առողջապահությունը ինքը բավականին ֆինանսատար, ծախսատար ոլորտ է, եւ հուսանք, որ մի օր մեր առողջապահությունը ադեկվատ ֆինանսավորում կունենա, եւ մենք էլ կարողանանք անել այն ամեն ինչը, ինչ որ այսօր տեսնում ենք, բայց չենք կարողանում լիարժեք անել։ Դե լավ է ձգտել ավելին եւ կատարելագործվել, դա պետք է, շատ կարեւոր է, բայց այդուհանդերձ ես որպես բուժառու եմ ասում, ես ինքս եմ եկել այդ եզրահանգման, որ ինչ լավ է, որ ես Հայաստանում եմ ու ունենք նման բժիշկներ։ Իսկապես այդպես է, եւ կարծում եմ, որ արտերկրի լավագույն բժիշկները մարդասիրական տեսանկյունից շատ բան ունեն սովորելու նաեւ մեր բժիշկներից։ Այո, եւ մենք իրենցից եւ իրենցից բնական դե փորձի փոխանակումը կարծում եմ կարևորագույն է։ Ներան, ես ուզում եմ ասել, որ այդ 24/7 ռեժիմով հասանելիությունը Հայաստանի բժիշկների, դա նույնպես այն գործոններից մեկն է, որը արագացնում է այդ մոմի այրման ընթացքը։ Գիտեմ, դե դրա համար էլ գնահատում ենք։ Դա, այո, բուժառուի տեսակետից, այդ տեսանկյունից իհարկե շատ լավ է, բայց պետք է համակարգը նաև լինի այնպես, որ բժիշկը ամեն դեպքում ունենա իր հանգստի ժամ։ Իհարկե, միանշանակ դա պետք է լինի, եւ բժիշկը մարդ է ի վերջո։ Մերպես։ Իսկ համամիտ եք այն մտքի հետ, որ բժիշկը ամենավատ բուժառուն է։ Այո, իհարկե։ Վախենալու տեսանկյունից վախեր։ Բժիշկ բուժելը դա, ինչպես ասեմ, դա ամենադժվար
Բժիշկը ամենադժվար ախտորոշումն է եւ ամենաբարդ հիվանդությունը։ Եվ ցանկացած դեպքում, երբ մենք մեր գոլեգաներն են մեր բուժառուները, այստեղ պետք է ջանքերը կրկնակի, երակի, քարակի, անգամ կրկնապատկել, երապատկել, քարապատկել, որպեսզի հաջողությունը ավելի բան դժվար է։ Մի քանի մասնագիտական հարցեր կան, որոնք որ դա բժիշկներն են, դա ուսուցիչներն են, որոնց հետ աշխատելը միշտ դժվար է ավելի։ Հետաքրքիր է, որ ուսուցիչներին են։ Կովկասյան, Կովկասյան խառնվածքը, Կովկասի ժողովուրդ, այսպես ասեմ։ Էմոցիոնալության տեսանկյունից նկատի ունեք։ Մենտալիտետի խնդիր է։ Օրինակ, ես պետք է ասեմ, որ եթե, օրինակ, շատ հեռու չգնանք, ես սովորել եւ աշխատել եմ նաեւ Ռուսաստանի Դաշնությունում եւ ռուս մարդ, ռուս քաղաքացի բուժելը շատ անգամ ավելի հեշտ է։ Շատ-շատ անգամ ավելի հեշտ է, քան եթե նույն հիվանդությամբ դիմում է Կովկասյան ցանկացած ժողովուրդ, դա լինի վրացի, հայ, դագստանցի, թե անգամ ադրբեջանցի, հա, շատ-շատ դժվար է։ Դա մեր խառնվածքից է, մեր մենտալիտետից է։ Մենք հերթ կանգնել չենք սիրում, մենք արկու կանոն չենք սիրում։ Տեսեք, ամենատրիվիալ բաները ես նշեցի, որովհետև ես ամենտեղ տեսնում եմ, թե հերթ կանգնել ինչ խնդիր է ստեյության, եւ որքան նյարդեր են քայքայվում, այն դեպքում որ կարող ես խելոք հերթդ կանգնել, ինչպես օրինակ եվրոպական շատ երկրներում, ձեր նշած Ռուսաստանում։ Կարծում եմ, որ այստեղ գալիս է նաեւ կարգու կանոնից, կարգապահական որոշակի դրույթներից, որ մենք չենք սիրում անել, մենք էմոցիոնալ ենք։ Տարվում ենք էմոցիաներից։ Ես միշտ այսպեսի օրինակ եմ բերում, օթանավը դեռ վայրեր չի կատարել, արդեն դռների մոտ մարդիկ հերթ են գալիս։ Հա, ճամփրուկներն են արդեն դասավորում։ Չգիտեմ ինչի այդպես, բայց այդպես։ Շտապում ենք, անդադար, հա։ Գիտեք ինչ, բայց այնպես էլ չի, որ մենք շտապում ենք, որովհետև եթե մենք նայում ենք, օրինակ, վերցնենք նույն Երևանը եւ Մոսկվան, հա, մենք կարող ենք տեսնել, թե ինչքան են շտապում, ինչքան արագ են գործում, հա, Մոսկվայում ապրող ռիթմը ուրիշ է, բոլորովին այլ ուրիշ է, իսկ մեր մոտ չեմ ասի, որ շտապում ենք, դա խառնվածքի հետ կապված ինչ որ խնդիր։ Բայց չգիտես ինչի այդ խառնվածքը ուրիշ երկրում շատ կարկապահ է դառնում։ Օրենք։ Ահա, աշխատող գործով։ Եկանկային եզրահանգման, որ միգուցե դա օրենքի, այո, թերացումն է։ Այսօր բժիշկը ձեզ պաշտպանված է։ Ինչ իմաստով։ Որպես բժիշկ։ Ոչ, այսօր բժիշկը պաշտպանված չէ, այսօր բժիշկը, ավելին ասեմ, հիմնականում միայնակ է։ Եվ այսօր Հայաստանում կարծում եմ, որ ավելի շատ անհատական բժշկությունն է զարգանում, քան այսպես ասած թիմային համակարգային մոտեցումը։ Ցավով եմ ես ասում, որովհետև այո, կան անհատներ, որոնք որ սենց լոկոմոտիվի ձևով իրենց հետևից տանում են բժշկության զարգացումը, բայց համակարգային առումով ոչ։ Եթե համակարգը այնպես լինի, որ բժիշկը ինքը լինի համակարգի մի մասնիկը, այլ ոչ այդ բժշկով պայմանավորված լինի այս կամ այն ձեռքբերումը, այս դեպքում բժիշկը կլինի պաշտպանված։ Ցավոք սրտի ոչ, այսօր չեմ կարող ասել, որ բժիշկը պաշտպանված է Հայաստանում։ Անհատի վրա է հիմնված։ Օրինակ ես այդպես եմ առաջնորդվում, ոչ թե կոնկրետ կլինիկայով եմ առաջնորդվում։ Կան փոփոխություններ, պետք է այդ նույնպես նշեմ, որ ամեն դեպքում թունելի վերջում լույս կա, երևում է այդ լույսը, բայց թունելը բավականին երկար է դեռ ինձ թվում, եւ պետք է ամեն ինչ անել, որ այս համակարգային փոփոխությունը հնարավորինս արագ լինի։ Եվ այս մշկությունը դա թիմային աշխատանք է։ Եվ նորից եմ ասում, որ այս եթե թիմային աշխատանք չկա, այլ կան ինչ-որ անհատներ, որոնք որ այրվում են, նրանք շատ արագ կայրվեն։ Բայց անհատների վրա է հիմնված փաստացի։ Այո, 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 դա եկել է տակուց, հա, դեռ հին դպրոցներից մենք ունեցել ենք լիդերներ, այդ լիդերները իհարկե թողել են դպրոցներ, բայց ցավոք սրտի այն մոտեցումները, որոնք որ ես կուզենայի, որ այսօր լինեին մեր բժշկության մեջ, եւ այն թիմային աշխատանքները, եւ
թիմային մոտեցումները, կարծում եմ, որ դեռ որ բավարար ձևով ես ինքս չեմ տեսնում։ Եթե ունենայիք ընտրելու հնարավորություն, ելի բժշկության ճանապարհը կընտրեիք։ Գիտեք, ես ինձ այլ դաշտում այլևս չեմ պատկերացնում։ Եթե ունենայի այդպիսի հնարավորություն այս տարիքում, եւ ասեին, որ դու եւս 100 տարի պետք է ապրես, բայց քեզ հնարավորություն ենք տալիս փոխել քո ընտրությունը, ինչ կընտրես, իհարկե բժշկությունը ես կընտրեմ, որովհետեւ բժշկության այս պատը, որը որ ես կառուցել եմ իմ ապրած տարիների ընթացքում, դա իր մեջ շատ արյուն եւ միս ունի, եւ շատ անքուն գիշերներ կան դրա մեջ, շատ էմոցիաներ կան դրա մեջ, շատ բան է դրված դրա մեջ։ Էմոցիոնալ մարդ եք։ Կարծում եմ, որ այո։ Ինչքան էլ որ փորձում եմ դա ցույց չտալ, ամեն դեպքում ես ինձ համարում եմ էմոցիոնալ։ Դժվար վիրահատությունից, ծանր օրերից հետո ինչպես եք փորձում հաղթահարել օրվա սթրեսը, ինչպես եք փորձում հետ բերել ձեզ։ Եթե վիրահատության դժվարությունը իմ համար ունի մի չափանիշ, եթե պացիենտը առողջացել է, անկախ նրանից, թե քանի ժամ է տևել վիրահատությունը, պրակտիկորեն պետք է ասեմ, որ զրոյանում է բոլոր չարչարանքները, զրոյանում են բոլոր վատ մտքերը, եթե պայքարը դեռ շարունակվում է, դա ծանր է իմ համար, եւ շատ հաճախ դա անկում գիշերների անընդհատ փնտրտուքի, ճանապարհների փնտրտուքի, անընդհատ մտքերի հարց է լինում, եւ ես չեմ հանգստանում այնքան ժամանակ, մինչեւ որ խնդիրը լուծված չէ։ Չեմ կարող ինձ թույլ տալ հանգստանալ, որովհետեւ անգամ դինում է այնպես, որ ես երազում, պայքարում եմ այդ խնդրի դեմ, անընդհատ միտքը եւ ուղեղը փնտրում է ճանապարհ, փնտրում է ուղիներ, թե ոնց կարող ենք լուծել այդ հարցը, որովհետեւ եթե խոսում ենք հիվանդության դեմ պայքարի մասին, պացիենտը իր կյանքը եւ իր ճակատագիրը վստահել է մեզ։ Ես չեմ ասում, որ դա 100% հնարավոր է, ցավոք սրտի ոչ, դա հնարավոր չէ, բայց քանի դեռ մենք չունենք բավարար ելք, այդ փնտրտուքը շարունակվում է։ Կանխեցիք հարցս, ուզում էի հարցնել, ինչպիսի զգացողություն ունեք, երբ մտածում եք, որ այդ բուժառուի ամբողջ հույսը դուք եք։ Այդ պահին երևի թե ուզում եմ մտածել, որ իրականում կան, եւ կարծում եմ, որ կան երկնային ուժեր, որոնք մեզ նույնպես ուժ, հմտություններ, ինֆորմացիա են տալիս, որովհետև եթե դու լիարժեք իրագործել ես քո գիտելիքները, հմտությունները, եւ ամեն դեպքում չկա այն արդյունքը, որին դու սպասում ես, այստեղ իհարկե պետք է շարունակել գործել, բայց ամեն դեպքում սրտում եւ հոգում կա այն միտքը, որ հրաշքները միշտ լինում են, եւ ես ինչքան էլ որ օբյեկտիվ եմ փորձում գնահատել իրավիճակը, ամեն դեպքում հրաշքների միշտ հավատում եմ, եւ միշտ իմ խոսքը, երբ որ լինում են դեպքեր, երբ ասում են բժիշկ, իսկ հույս կա, հույս միշտ կա, հույս միշտ կա, քանի դեռ պացիենտը սիրտը բաբախում է, պացիենտը պայքարում է, հույս միշտ կա, եւ մենք էլ պետք է միշտ պայքարենք, որպեսզի այդ հույսերը իրագործենք։ Փաստորեն հրաշքների եք հավատում։ Այո։ Ինչ հաճելի է։ Իսկ ինչպես եք փորձում ձեր ներաշխարը, հա, անընդհատ կարգին խաղաղ պահելու գործընթացը կարգավորել։ Գիտեք, դա երևի թե դժվար հարցերից մեկն է, որովհետև այստեղ ես ուզում եմ եւ ներեգություն եւ շնորհակալություն հայտնեմ իմ ընտանիքին, որովհետև շատ հաճախ ես, անգամ եթե ֆիզիկապես նրանց հետ եմ լինում, այո, իմ մտքերը, իմ ուղեղը այնտեղ չեն, եւ ցավոք սրտի
ես չեմ կարողանում լիարժեք նվիրվել իմ ընտանիքին եւ կիսել թեկուզ իրենց հետ այդ օրը կամ այդ հացը, հա, այդ խրախճանքը կամ չգիտեմ, հա, ցանկացած իրավիճակ։ Ինձ թվում է համակերպվել են։ Այո, համակերպվել են, բայց գիտեք, համակերպվել են ի շնորհիվ նրա, որ կինս նույնպես բշկուի է ինքը։ Ուզում էի հարցնել նույն ոլորտը։ Այո։ Եվ բացի այն, որ բշկուի է ինքը, շատ հստակ պատկերացնում է բոլոր այն իրավիճակները, որոնք որ կարող են լինել իմ աշխատանքային առօրյայում եւ առհասարակ թե ինչի հետ եմ եւ ում հետ եմ եւ ինչի հիվանդությունների հետ եմ ես շփվում։ Իսկ երեխաները։ Երեխաները կարծում եմ փոքրերը դեռ չեն հասկանում դա, բայց իհարկե կարոտում են, որովհետեւ բացակայությունս ամեն դեպքում շատ է ընտանիքից։ Իսկ մեծերը ինչ որ չափով հասկանում են եւ արդեն շատ կարծում եմ, որ չեն նեղվում դրանից, բայց պետք է անել այնպես, որ դրա դեմ նույնպես պետք է պայքարել։ 4-ն են։ 4-ն են։ Բրավո։ Եվ պաստորեն, ես հաճախ եմ նկատում, որ ոլորտի, երբ ամուսինները նույն ոլորտից են, շատ հարցեր ինքնաբերաբար են լուծվում, որովհետև հստակ պատկերացում ունեն, գիտակցում են, եւ նաեւ բացի նրանից, որ ամուսիններ են, ընկերներ են եւ գործընկերներ են, փաստացի հաճախ եք զրուցում ձեր օրվա, ձեր բուժառուների խնդիրների մասին ձեր տիկնոջ հետ։ Գիտեք, ես ես փորձում եմ ընդհանրապես, չէ, փորձում եմ ընդհանրապես այդ հիվանդանոցային ինֆորմացիան փորձում եմ տուն չտանել, չնայած որ դա իմ մտքում է, իմ ուղեղում է, անդադ, այո, անդադ իմ հետ է եւ ինձ չի լքում, բայց իհարկե կինս այդ ամենը շատ հստակ տեսնում է, տարբերակում է, այսպես ասեմ, ինքը իմ արտաքին տեսքից, երևի թե իմ հույզերից արդեն գիտի, որ մի գուցե ինչ-որ մի հիվանդի հետ ծանր խնդիր ունենք, ծանր հիվանդ ունենք, ինքն է միշտ փորձում կոտե պնդել, այո, հարցնել, հասկանալ, ոգևորել, ինչի՞ չէ, նաև ուղղություն ցույց տալ, կիսել այդ դժվարությունը իմ հետ, բայց առհասարակ ես չեմ սիրում հիվանդանոցային ինֆորմացիան այդ տուն տանել, եւ անգամ երբ իմ հարազատները շատ հաճախ ինձանից նեղանում են, այսպես ասած, որովհետեւ հաճախ երբ որ վիրահատում եմ իմ հարազատներից ինչ որ մեկին եւ մյուսները տեղեկանում են միայն այն ժամանակ, երբ որ նա արդեն դուրս է գրվել, այն հայտնի խոսք կա Վեգասի մասին, այն ինչ եղել է Վեգասում, մնում է Վեգասում, նույնը կարծում եմ, որ հիվանդանոցի հետ պետք է ասել, որ այն ինչ եղել է հիվանդանոցում պետք է մնա հիվանդանոցում, եւ տունը, ընտանիքը դարձնել հիվանդանոց չեմ սիրում։ Շատ դժվար գործ է դա, կարողանալ թողնել այդ ամենը տանդրների ետևում, նոր մտնել, բայց շատ կարևոր։ Չնայած որ նորից ասեմ, որ հեռախոսը անընդհատ զանգում է եւ հնարավոր չէ, որ ընդհանրապես դա զերծ պահել, հա, ընտանիքը դրանից։ Դա կարծում եմ հստակ գիտակցում էիք, որ բարդ ու դժվար ճանապարհ է լինելու ձեզ։ Այո, դա գիտակցել եմ եւ պետք է նույնպես անկեղծանամ, որ երբ որոշում էի արդեն մասնագիտական ուղղվածությունը, ես մեկ ամիս փորձեցի ծանոթանալ եւ հասկանալ սրտային վիրաբուժությունը, եւ որովհետեւ սկզբում որոշել էի, որ ես պետք է դառնամ սրտային վիրաբուժ։ Երբ որ ծանոթացա, ես հասկացա, որ իմ բնավորությամբ, եթե ես ընտրեմ այս ուղությունը, ես ընդհանրապես 24/7 կլինեմ հիվանդանոցում, եւ դրա համար երևի թե դա միշտ ասում եմ, որ իմ ամենակարևոր որոշումներից մեկն է եղել, որ ես չեմ ընտրել սրտային վիրաբուժությունը, որովհետև նա շատ ավելի ծանր ուղություն է, եւ իմանալով իմ բնավորությունը, ես ասացի, որ ես կընտրեմ ընդհանուր վիրաբուժություն, համար 1 ես ավելի լայն զանգվածների կարողանամ օգտակար լինել, եւ միգուցե ավելի ժամանակ ունենամ իմ կյանքի, իմ ընտանիքի վրա ծախսելու համար։ Ինձ զարմացրել է, գիտեք,
երաժշտական ընտրության առումով լավ առումով զարմացրել եք։ Ես հիացա, երբ տեսա ձեր ընտրած երգերը, իսկապես։ Ես երբ որ հարց եղավ երաժշտության հետ կապված, գիտեք, ես երաժշտության գիտակ չեմ իրականում, բայց կան հավանաբար ինչ որ կա զգայարան, որի վրա ազդեցություն են թողել որոշ ստեղծագործություններ եւ Սարդարապատը, այո, որովհետեւ դա այն երաժշտությունն է, եւ եթե չեմ սխալվում, այստեղ Խաչատուրյանի մշակումը կա նաեւ, որը որ մի տեսակ զարթոնք առաջացնող երաժշտություն է, եւ հրաշալի խոսքերը բնականաբար նաեւ, բայց ինքը երաժշտությունը իմ մեջ այսպիսի խոսք, որ ասես մրջուններն են, հա, մրջուններով պատվում է օրգանիզմդ, այսպես բոլոր քո բջիջները սկսում են զգալ այդ երաժշտությունը, եւ դա երաժշտությունը, որը որ կարծում եմ մենք պետք է շատ հաճախ լսենք, ազգովի պետք է լսենք, եւ երաժշտությունը, այս գործերի ընտրությունը հենց իմ կարծիքով այնպիսինն է, որ մենք ազգովի պետք է նման բաներ լսենք, եւ մենք կարիք ունենք զարթոնքի, ազգային զարթոնքի մեծ կարիք ունենք, շատ, ես կասեի, եւ դա հենց այն երաժշտությունն է, որը որ կարող է ապահովել նման զարթոնք։ Ես հիշեցնեմ մեր ռադիո լսողներին, որ այսօր բացահայտում Սլավմետ բժշկական կենտրոնի վիրաբույժ էնդոսկոպիկ ծառայության ղեկավար, բժշկական համալսարանի ընդհանուր վիրաբուժության ամբիոնի դասախոս Լևոն Գրիգորյանի հաջողության նոտաները։ Ես ակնկալում եմ հենց այդպես էլ կա, շնորհակալ եմ ձեզ անկեղծ զրույցի համար, որովհետև հատկապես երբ իմ հյուրերը բժիշկներ են լինում, ես փորձում եմ նաև ներխուժել ներքին խոհանոց աշխատանքային, որպեսզի քաղաքացին բուժառուն ավելի լավ պատկերացնի ձեր տանջալից դժվար, բայց գերագույն հաճույք ստանալու յուրաքանչյուր աշխատանքային ժամ, որը չի ավարտվում, ոչ սկսվում է, ոչ ավարտվում է, փաստացի այդպես է, չէ՞։ Ժամանակ ունենում եք ձեզ համար, հենց կոնկրետ ձեզ համար։ Իմ համար ժամանակ ունենում եմ միայն մասնագիտական իմաստով։ Չէ, ես մասնագիտական չէի ասում։ Ցավոք սրտի հիմա այնպես է ստացվել, որ հուսամ, որ տարիների հետ միգուցե դա կփոխվի, բայց այնպես է ստացվել, որ երբ իմ ընկերները, իմ հարազատները ինձ ինչ-որ մի տեղ են ցանկանում հրավիրել, մի տեղ ժամանակ անցկացնելու, օրը կիսելու, ես ասում եմ այո, բայց խնդրում եմ, որ եթե այնպես լինի, որ ես բացակա եմ, չնեղանան, եւ երևի թե մոտ 80% դեպքերում այդպես է լինում, ես բացակայում եմ, չգիտեմ, միգուցե դա իմ բնավորության, այն իմաստով բնավորության, որ ես չեմ կարողանում թողնել մասնագիտականը, եւ այդ բաժանարարը չի ստացվում տանել, որ բավական է, պետք է գնալ տուն։ Միգուցե դա իմ թերացումն է, բայց երբեմն կես կատակ, կես լուրջ, իհարկե կինս ասում է, որ դու քո հիվանդների մաման ես, այնտեղ մամայություն ես անում։ Գիտեք ինչ, այո, ցավոք սրտի համակարգն այդպես է, որ ես պետք է այդպեսին լինեմ։ Եթե մենք օրինակ, հա, եթե վերցնենք եվրոպական երկրերում բուժ աշխատողը, լրացավ ժամը եւ նա թողնում եւ հանգիստ գնում է եւ նրան փոխարինում է մեկ այլ բժիշկ, անկախ ամեն ինչից, հիվանդը լավ է, հիվանդը վատ է, խնդիր կա, խնդիր չկա, ցավոք դեռ որ Հայաստանում այդպես չէ։ Չի լինելու Հայաստանում այդպես, գիտեք ինչի՞, խառնվածքի պատճառով։ Դուք նույնիսկ համակարգը փոխվի, դուք կոնկրետ դուք երբեք ձեր վիրահատած բուժառուին չեք թողնի ուրիշ բժշկի մոտ ու գնաք տուն։ Այո, ես համակարգի փոփոխությունը հավանաբար հաջորդ սերունդերին կդաստիարակի այնպես, որ նրանք կկարողանան բաժանել աշխատանքը կյանքից, խառնվածքը միևնույնն է, չգիտեմ, բայց պետք է, կարծում եմ երբեմն պետք է նաև ժամանակ տրամադրել, եւ երբեմն մտածում եմ, վերջին գիրքը, որ ես կարդացել եմ, ոչ մասնագիտական, ոչ մասնագիտական, ես չգիտեմ երբ է եղել դա, փոքր հոդվածներ, մաներ, ինչ որ, այո, բայց որ գլոբալ առումով ասեմ, որ ես այս գիրքը կարդացել եմ
ես չգիտեմ, ես չեմ հիշում երբեմ կարդացել։ Ֆիլմեր չեք նայել վաղուց։ Ֆիլմեր երբեմն ընտանիքիս հետ դիտում ենք, մուլտֆիլմեր, ֆիլմեր երեխաների հետ, կնոջս հետ մենք երբեմն դիտում ենք, գնում ենք, բայց դա էլ շատ քիչ է։ Հետաքրքիր է։ Սովորաբար առողջ մարմնում առողջ հոգի շատ կարևոր մի խոսք կա, այդ բժիշկներն են ասում, մարզավիճակը ինչպիսին է ձեր։ Մարտական, բայց նույնպես սպորտով զբաղվելու ժամանակ չկա։ Դեռ որ չկա։ Այ համակարգ է այնպիսին թող լինի, որ բոլոր հիվանդանոցներում հատուկ բժիշկների համար լինի նաև սպորտային դահլիճ։ Անգամ բազում դեպքեր են եղել, երբ որ վերցրել եմ աբոնեմենտ, այսպես ասված, որ մի գուցե դե վճարել եմ, ինձ պարտադրեմ, ինձ հարկադրեմ։ Մեկ ամիս հետո վերադարձրել եմ աբոնեմենտը։ Մարդու համար կարևորագույն ժամանակահատվածը նաև հանգստի ժամանակահատվածն է, և մարդը եթե գործատուն օրինակ ցանկանում է, որ բարձր աշխատունակություն ցուցաբերի, նա գիտակցում է, որ իր աշխատողը պետք է գնա 1 ամիս կամ 15 օր արձակուրդի։ Վերջին անգամ երբ է ձեզ հաջողվել հանգստանալ։ Դե ես իմ արձակուրդները վերցնում եմ, չէ, դա այդպես է, ես փորձում եմ վերցնել, բայց արձակուրդները հիմնականում ծախսվում են մասնագիտական, այսպես ասած, կոնֆերանսների, որոշակի վերապատրաստումների վրա, որոնք հիմնականում տեղի են ունում արտերկրում, և այո, իրավիճակի փոփոխություն տեղի ունենում է, բայց այսպես ասեմ, ես իմ ոլորտից դուրս շատ քիչ եմ հանգստանում։ Ես հանգստանում եմ այդ կոնֆերանսների ընթացքում, այո, համատեղում եք աջերին օգտակար։ Համատեղում եմ, և երբեմն ընտանիքի հետ, եթե ստացվում է որոշ տեղեր գնալ, գնում, բայց պետք է ասեմ, որ եթե դա Հայաստանում է, ապա այդ հանգիստը չկա։ Կա այդպիսի օրենք իմ համար, որ ոչ թե որ Հայաստանը վատն է, ուղղակի երբ որ ես հասանելի եմ, ես պրակտիկորեն հանգստանալու հնարավորություն չեմ ունենա։ Հետաքրքիր է, փաստորեն բնույթով մաքսիմալիստ եք։ Այո, այո, ես անգամ կասեմ, գուցե ես չասեմ մաքսիմալիստ եմ, բայց ես պերֆեկցիոնիստ եմ։ Որ արվեստի ճյուղն է ձեզ ավելի շատ հետաքրքրում։ Շատ եմ սիրում, գեղանկարն եմ շատ սիրում, ես սիրում եմ նկարչությունը ընդհանրապես, որովհետև համարում եմ, որ վիրաբուժությունը ինքն իր էությամբ որոշ ընդհանրություն ունի այդ ճյուղի հետ, արվեստի, և կարծում եմ, որ չգիտեմ, ինքս իմ մեջ ունեմ այդ բանաձևը, որ օրինակ բժիշկը, չնայած տարածված այն կարծիքի և այն իրականությանը, որ բժշկի ձեռագիրը միշտ անընթերնելի է, հա, ձերը շատ ընթերնելի է, այո, ես ատում եմ վատ ձեռագրերը, ես կարծում եմ, որ բժիշկը պետք է ունենա հստակ գեղեցիկ ձեռագիր, և դա պետք է արտահայտի, և արտահայտում է իմ կարծիքով բժշկի նաև որոշակի որակական պահեր, և առհասարակ նաև մասնավորապես վիրաբույժը իմ համար պետք է ունենա ընթերնելի, գեղեցիկ, հստակ սահուն ձեռագիր։ Կոտրում եք կարծրատիպեր։ Այո, փորձում եմ։ Ինքս կարծում եմ նաև, որ նաև վիրաբույժը պետք է կարողանա լավ նկարել։ Փորձել եք։ Ես նկարում եմ, ես վատ չեմ նկարում, իհարկե չեմ զբաղվում դրանով, դեռ մանկական տարիքում նկարում էի, հայրս շատ գեղեցիկ նկարում էր և նկարում է, իհարկե սիրողական, ոչ մի պրոֆեսիոնալ բան չկա։ Այդ մեկը գեները ոնց էլ է։ Այո, միշտ հիանում եմ և ունեմ բուժառուներ, ովքեր հայտնի նկարիչներ են, և միշտ հիանում եմ նրանց գործերով, և միշտ հիշում եմ իմ ուսուցիչներից մեկի խոսքը, որ հիմա ժամանակակից դարաշրջանում, երբ լապարասկոպիկ վիրաբուժությունը, որ իրականացվում է փաստորեն մոնիտորի վրա բժշկի նայելով, ասում է հետևյալը, որ դուք իմ հետ նկարեք, այդ տես նայեք մոնիտորին և նկարեք,
տարեկան գծերը, որոնք դուք պատկերացնում եք, եւ եթե ձեր եւ իմ գծերը համապատասխանում են, համընկնում են իրար, ուրեմն դուք ձեր միտքը ճիշտ ուղությամբ եք։ Ինչպես որ ես նաեւ սիրում եմ սովորել նկարելով, որովհետեւ եթե վիրաբուժության մասին ենք խոսում, վիրաբուժությունը դա վիրաբուժության ֆունդամենտալ առարկան, դա անատոմիան է, մարդու կառուցվածքն է, եւ ի մոտ դեռ ուսանողական տարիներից այնպես է, որ ես սովորել եմ նկարելով, այսինքն որպեսզի ես ավելի լավ հասկանայի, ես անպայման պետք է նկարելով վերարտադրեի այն ամենը, ինչ որ տեսնում էի, որպեսզի նորից հետևից առաջ գայի եւ նայի իմ նկարը եւ օրինակ ատլասի մեջի նկարը, արդյոք դրանք համապատասխանում են իրար թե ոչ։ Ավելի լավ էր ամրապնդվում այդ դեպքում։ Իմ դեպքում այո։ Այստեղ գործ ունենք մատների ի վիզուալ հիշողության, հա՞, եւ վերարտադրության հետ։ Հետաքրքիր բան ասացիք ձեռագրի հետ կապված, մասնագետները շատեր կան, հատուկ մասնագետներ, որ հենց ձեռագրերի միջոցով փորձում են բնութագիր կազմել մարդու, եւ փաստորեն դուք առաջին բժիշկն էիք, որ հետաքրքիր բնութագիր կազմեցիք բժշկի հետ կապված ձեռագրի առումով։ Այստեղ կարող ենք ասել, որ կարգու կանոն եք շատ սիրում։ Ես սիրում եմ ամեն ինչ ճիշտ տեղում, կարգուկ, էսթետիկ։ Ինչպես նշեցի, ես իմեյության պերֆեկցիոնիստ եմ, դա միշտ չի, որ ինձ օգնում է իհարկե։ Միշտ իմ գործընկերներից անգամ կես կատակ, կես լուրջ միգուցե ասում են, դե ամեն ինչ արդեն լավ է, վերջացրու, всё, ավարտել ես վիրահատությունը։ Բայց ինչ որ մի բանը պետք է։ Վերջում պետք է։ Այո, հորաստ։ Ամեն ես էսի բանը ցավը կոս, եթե ինչ որ մի շեֆ խոհարար, ինչ որ մի մատուցում են ինչ որ մի ուտեստ, հա, եւ վերջին թերթիկը ինքը տեղն է, վերջին շտրիխը ստացվում է, այո, որ դա իր կողմից արված մեծ գործ է, միգուցե այդպես ինչ որ նման մի բան, բայց այո, ես սիրում եմ բժշկության մեջ կամ մի շատ լավ խոսք, կոչվում է լեգիա արտիս, հա, ամեն ինչը պետք է իմ համար պետք է անթերի լինի, ես ձգտում եմ դրան, իհարկե ես հասկանում եմ, որ մարդիկ հիվանդությունները տարբեր են, բայց պետք է ադապտացվել, պետք է փորձել անել այդպես։ Էսթետիկ, հա՞։ Միգուցե։ Ես միշտ փորձում եմ ընթացքում վերլուծել իմ հյուրերին, եւ վերջում ինչ որ այդտեղ հետաքրքիր բաներ են գալիս, մաքսիմալիստ, պերֆեկցիոնիստ, էսթետ, կարգ ու կանոն սիրող կարգապահ եւ սեփական եսը մոռացած բժիշկ։ Չգիտեմ, դա երևի թե այդ դրա մասին կյանքի գլխավոր նպատակը գուցե լավ էսպես ասենք, հա, այո, մեծ բավականություն ստանում է, կյանքի նպատակը դա բժշկությունն է։ Եվ ձեր հաջողության, եթե մի քանի բառով ասենք, ձեր հաջողության բանաձևը, կարծում եմ դա շատ պարզ է այդ բանաձևը, եւ դա իհարկե ես կա այդպիսի խոսք, որ պետք է ճիշտ տեղում ու ճիշտ ժամանակին հայտնվել, բայց անկախ ամեն ինչից, անկամ եթե ճիշտ տեղում եւ ճիշտ ժամանակին ենք հայտնվում եւ չկա աշխատասիրություն, ոչինչ չի օգնի, եւ կարծում եմ, որ դա աշխատասիրությունն է եղել եւ կա, եւ ինքնակրթվելու, հենց ուզում եմ շեշտել, որ ինքնակրթվելու այդ ձգտումն է, որը որ ինձ հասցրել է այնտեղ, որտեղ որ ես կամ, ես չգիտեմ ես որտեղ եմ, իրականում չեմ կարող ասեմ, որ ես ինչ-որ գագաթին եմ, չեմ էլ կարող ասել, որ ես ինչ-որ մի տեղ ստորոտում եմ, բայց այդ ինքնակրթվելու բնավորությունը, դա կարծում եմ ամենամեծ շարժիչ ուժն է իմ մասնագիտական և կյանքի իմաստով, եւ այդ ձգտումը պետք է լինի բոլորի մոտ։ Շնորհակալ եմ ձեզ ձեր հաջողության նոտաները բացահայտելու համար, շնորհակալ եմ, որ այդքան անկեղծ եք եւ միշտ բուժարուին հասանելի, ի հաշիվ ձեր հաճույքների, կյանքի սիրելի րոպեների, դա շատ կարեւոր է, եւ կարծում եմ յուրաքանչյուր մարդ, գիտակից մարդ գնահատում եւ գնահատելու է։ Շնորհակալ եմ ձեզ, եւ կարծում եմ, որ ամենագլխավոր հաջողություններից մեկն է նաեւ սեփական կյանքին մասնագիտությանը նվիրվածությունը։ Եվ եթե դա չլինի, հաջողության գուցե չհասնենք։
Այնպես որ փորձեք դուք էլ լինել էսթետ, մաքսիմալիստ, փորձեք ձեր նույնիսկ ամենադժվարին աշխատանքից ստանալ գերագույն հաճույք։ Վայելեք յուրաքանչյուր պահը և փորձեք օգտակար լինել յուրաքանչյուր մարդու, ով ձեր կարիքն ունի։ Մնացեք Անդրանի հետ։